Զելայ այնակիցներ։ Մենք տևական ժամանակ զուգահեռ զուշացնում ենք, որ քպական իշխանությունները ձերխելը վանում է Արցախի մեր հայնակիցների ճակատագրից։ Հրաժարվում է Արցախի հարաբերության անվտանգության երաշխավորությունից։ Ավելի պարզ ասած, հաստանիաշրվա իշխանությունները խորթանի քաղաքական մեծամասնությունը արցախն ազում են Ադրբեջանին։ Զելայ այնակիցներ։ Ձեզանից ոմանք միstval զանգված չեր ուզում այս ամنين հավատալ։ Կան զերոք դժվար է հավատալ որ որևէ հայ կարող է հայկական Արցախը յանձնել ադրբեջանցի բորենիների բսկտմանը։ Պես մեղադրում են իշխանություններին ճիշտ չհասկանալու կամ նույնիսկ իշխանությունների քաղաքականությունն ընդգափողելու համար։ Չնայած այլն ճիշտ չհասկանալու մասներ խոսքը, Գելփաշյանը խոսում էր ադրբեջանի լիակատար տարտարացքային ամբողջականության մասին, ինչ որ 86600 քառակուսի կիլոմետրի մասին, արցախի անկախնության տեսական և գործնական հնարավորությունների բացակայության մասին։ Աջերեք Փաշինյանը բաստեսկով ասաց այն, ինչից խոսափում էր Արնվազան 22.6 տարի։ Նա հիտնես որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, Արցախը անջնում է Ադրբեջանին։ Ո՞վ է նրան այդ իրավունքը տվել։ Ինչից Փաշինյանը ենթադրես, որ ինքնն ավելի բարձր է քան երկրի օրենքները։ Փաշինյանն իրավունք չունի ժողովրդի առնի նման պնդում անելու, չունի ոչ մի այն պատճառը, որ ժողովրդին խոստացել է Արցախի դեօկուպացիա։ Հիմա դրժելով իր խոսումը կորցրել է լեգիտիմությունը։ Ալվորովհետև մեր երկրի օնենքն են նան հատ իրավունքը չեն տալիս։ Գերագույն խորհրդի որոշման խախտումը ցանը իրավական հատեվանք պետք է ուննա նրա համար։ Բայց կարծես թե դատախազությունն այլ կարևոր գործեր ունի, օրինակ Կանե Հակոբյանի դեմ քրեական հետապնդում սկսելը։ Սելա ենակիցներ։ Նիկոլ Փաշյանն իրավունք չունի տնօրնելու իրենց պատմական հայինքում ինքնորոշված մեր Արցախի քույրերի եւ եղբայրների ճակատագիրը։ Արցախի հանրապետությունը Նիկոլ Փաշինյանի սեփականությունը չէ։ Հայազգը շուրջ 35 տարի հազարավոր զոհերի, տարապանքների ու զրկանքների գնով Արցախը հայկական է ըpaել, որ Փաշինյանը գա ու ուրանա մեր պայքարը։ Արցախը դատապարտի կործանում։ Ոչ։ Երեք արցախցիք հստակ իրենց դիռկորոշումը այտնելին։ Պատերազմերով ու հացի հերթերով անցած, փողոցներում պայքարած մեր բյուրավար հայնակիցներն ասում են՝ ոչ Փաշինյանի։ Իսկ Նիկոլ Փաշյանն այսօր ուզում է ուրանալ մեր պայքարը, մոռանալ մեր ձերբերումները, зерքերը լվանալ Արցախից ու Արցախցիների ճակատագրից։ Ասում է Արցախցիներ գնացեք ձեր գլխի տալ ճարը, տեսեք բանակցեք Ադրբեջանի հետ։ Սա կոչվում է Պյուգատոսություն։ Պոնտոս Պյուգատոսն են լվաց ու աժանացավ ձերքերը ու աժանացավ Անետսկի ու Դժողքի, քանզի նրա ասածը արածը սپانություն էր։ Անկախ նրանից, թե ինչով է դա,